Ուրախ ենք մենք այսօրվա հանդիպման համար։ Ես չեմ ուզում հոգսերից սկսել, շատ մեծ հոգսեր ունենք, դրանք թողենք հետագայում։ Ողջունում եմ Վայոց-Ձորի ժողովրդի իմ կողմից ձեր այցելությունը, եւ ես համոզված եմ այս հանդիպումը եւ հետագա աշխատանքները կծառայի բարօրություն մեր ժողովրդին։ Ես ցանկանում եմ հաջողություն։ Սենց ասեմ, միշտ իրանց ձևով ենք արել, այս անգամ փորձենք մեր ձևով, յուրաքանչյուրս։ Շնորհակալություն։ Կամավորական շարժումը այն հարմար ձևաչափն է, որ թույլ կտա առանց բաժանելու մեր հասարակությանը համախմբել մարդկանց լավ, մեծ եւ բարի գործեր անելու համար։ Մեր ձևով շարժումը այսօր հանդիպումներ է ունենում Վայոց-Ձորի մարզում, գրասենյակներ է բացում Եղեգնաձոր եւ Վայք քաղաքներում։ Այսօրվանից մենք Վայոց-Ձորի բնակիչներս պաշտոնապես հնարավորություն ենք ստանում դառնալու մեր ձևով ժողովրդական շարժման կամավոր միավորման մասնակից։ Մինչև այստեղ գալը մենք այցելեցինք Գլաձորի գյուղական համայնք Գլաձոր եւ այնտեղ հանդիպեցինք գյուղացիների հետ ու հանդիպեցինք մի շատ հետաքրքիր մարդու հետ եւս կապուտաչյա կոկիկ մի պապիկի, ում հարցնում ենք, ասում ենք պապիկ ջան, ո՞նց է տրամադրությունը, ասում է տղա ջան, լավ չի, ասում եմ ինչու, ասում է դե օրինակ 4 թոռ ունեմ, երկուսը հայերեն չի խոսում։ Գնացել են Հայաստանից, աշխատանք չի եղել, գնացել են ու հայերեն չեն խոսում։ Ոնց կարող եմ ես լավ լինել այս բaragայում։ Պապիկը տխրում է նրա համար, որ թոռները իր ձևով չեն։ Թոռները մեր ձևով չեն։ Հայերը պայքարել են այսքան տարիներ։ Եղեգնաձորցիների նախնիները Պարսկա Հայաստանից եկել են, այստեղ են վերաբնակեցվել, նրա համար, որ ապրեն իրենց ձևով, որ ապրեն մեր ձևով։ Պարոն Կարապետյան, մեր հարցումների ընթացքում պարզ դարձավ, որ բնակիչներին ավելի շատ հուզում է երկու կարևոր հարց, մեկը Հայաստանի անվտանգությունն է եւ տնտեսության զարգացումը։ Ինչ քայլեր ունի մեր շարժումը այդ երկու հիմնական ուղղությունների հետ կապված։ Հայաստանի անվտանգությունը Հայաստանի մարզերի, մանավանդ այնպիսի սահմանամերձ մարզերի, ինչպիսին է Վայոց ձորը, Սյունիքը, Տավուշը, Գեղարքունիքը առաջնային կարևորություն ունեն։ Մեր հիմնական նպատակը, որ երկրի խաղաղության, դեպի խաղաղություն ընթացքը պետք է լինի անկասելի։ Սակայն խաղաղության պայմանագիրը պետք է չլինի թուղթ, պետք է լինի երաշխավորներով, մի քանի երաշխավոր երկրների հետ կազմած խաղաղության պայմանագիր, որի արդյունքում վաղը մյուս օր մենք չենք մնա Թուրքի բարի կամքի հույսին եւ կունենանք հնարավորություն այլ երկրների աջակցությամբ պաշտպանել մեր իրավունքները բոլոր ձևերով։ Դա կլինի երկարաժամկետ խաղաղության մեր երաշխավորը։ Ինչ վերաբերում է տնտեսական փոփոխությունից, Վայոց ձորի մարզում մենք առաջարկել ենք ծրագիր մարզային ընդհանրապես գինեգործությունը, Վայոց ձորի մարզի հիմնական, քանի որ մենք գիտենք աշխարհում ամենահին գինեգործական արտադրամասերը հայտնաբերվել է այստեղ եւ նաեւ պատմականորեն Վայոց ձորը Արենի համայնքը եւ մյուս համայնքները համարվում են գինեգործության կենտրոններ, մենք պետք է ստեղծենք ձգողական ուժ տուրիստական հոսքերի համար, ինչպես աշխարհի շատ երկրներում եւ գինեգործական կենտրոն սարքենք, որտեղ Հայաստանը ամբողջ աշխարհին հայտնի է որպես կոնյակի երկիր, բայց Վայոց ձորի գինով մենք պետք է մտնենք եւ ներկայանանք աշխարհում եւ տեսնում եմ, որ մեծ պահանջարկ կլինի թե զբոսաշրջության մեջ, թե նաեւ գնորդներին տարածաշրջանից մեր դուրս։ Կբացվեն Սյունիքի մարզի 3
շրջաններում մեր ձեոշարժման գրասենյակները Ղափանում, Կապանում, Գորիսում եւ Սիսիանում։ Եվ հուսով եմ մեր հայրենակիցները Սյունիքում հնարավորություն կունենան մասնակցել մեր ձեոշարժման ծրագրերին եւ միջոցառումներին եւ հնարավորություն կունենան նաեւ տեղեկատվության փոխանակման մաս կազմել։